Հայկ Թորոյանը գրել է. 5-րդ Շարասյանը, որոնք ծառայում են օտար պետության շահերին, ապա մեր իշխանավորները նրանց երբեմն անվանում են ընտիմություն, բայց իրական առողջ ընտիմադիրներին, որոնք իշխանությունը քննադատում են բացի թողի վիճակի համար։ Անգործության եւ կադրային խայտարակ քաղաքականության մեջ նրանց էլ երբեմն 5-րդ Շարասյուն են անվանում։ Այսպես էլ խայտարակ բան կլնի։ Մեր երկրի խորհրդարանին անհրաժեշտ է առողջ ընդդիմություն, ով բացահայտ քաղաքավարի եւ առանց կաշկանդվելու կկարողանա ընդդիմանալ իշխանության ոչ բարենպաստ որոշումներին, ու այդ ընդդիմությունը եւս պետք է ունենա առողջ աջակիցներ։ Այդ պարագայում Հայաստանում կլինի հավասարաչափ բալանս, ինչի արդյունքում կշահի պետությունը եւ շարքային քաղաքացին։ Սերժին էլ ժամանակին զեկուցում էին, որ երկրում ամեն ինչ լավ է, ու այն, ով ձեզ առողջ քննադատում է, դրանք 5-րդ Շարասյունն են։ Հիմա ես համոզված եմ, որի հակառակ Սերժի Փաշինյանը հանրային կարծիքներին, առողջ վելուցություններին, նույնիսկ բազմաթիվ քաղաքացիների մեկնաբանություններին ուշադրություն դարձնելով տիրապետում է իրավիճակին, բայց զարմանալին այն է, որ գործնական փոփոխություններ չեն նկատվում, թալանչին էլի թալանում է, նախկին կոռումպացված օլիգարխը էլի հարստանում է, իսկ իրական 5-րդ Շարասյունն էլ շարունակում է զառանցել եւ բազմանալ։ Պետրոս Ղազարյանը վարչապետ Փաշինյանի հետ հարցազրույցի ժամանակ, երբ 5-րդ Շարասյան խոսքերը կամ մեղադրանքները հարցի ձևաչափով ուղում էր վարչապետին, ապա ասում էր, այ որ ձեզ ընդդիմությունը այս կամ այն ասում է։ Հարգելի Պետրոս եւ այլ լրագրող հաղորդավարներ, դրանց ընդդիմություն ասելը մեղք է, ընդդիմություն մի ասեք, շեշտադրեք, որ դա ասում է 5-րդ Շարասյունը։ Պարոն վարչապետ եւ հարգելի չինովնիկներ, արտաքին մարտահրավերներ միշտ էլ լինելու են։ Պարզապես պետք չէ ամբողջովին կենտրոնանալ արտաքին աշխարհում ստեղծված խնդիրների շուրջ, անտեսելով երկրի ներսի բարդակը։ Հայկ Թորոյան։ Տիգրան Սիմոնյանը գրել է. Եթե իսկապես ճիշտ է, որ Բագրատը ազատել է իր երկու որդիներին զինվորական ծառայությունից, ապա առաջանում են հազար ու մի իրավական, մարդկային ու հոգևոր կյանքի հարցեր։ Հայ եկեղեցին ունի հազարամյա իր կանոնները, որոնցից մեկը դա կուսակրոնությունն է, պարթապետ ու դրանից բարձր հոգևոր դասի արժանանալու համար պետք է լինել կուսակրոն։ Կնշանակի կուսակրոնություն ընդունած Բագրատը, խախտելով եկեղեցու ներքին կյանքի համար աքսիոմատիկ ապրելակերպը, դրժելով հոգևոր մկրտման խոստումները, կատարելով հանցանք, գաղտնի կապի մեջ մտնելով ինչ-որ կնոջ հետ, ունեցել է զավակներ։ Այդ նույն Բագրատը, օգտագործելով հոգևոր աշխարհում իր զբաղեցրած դիրքը, ազատել է տվել իր որդիներին զինվորական ծառայությունից։ Սա արդեն քրեական հետապնդման ենթակա հանցագործ արարք է։ Բագրատը մարդ, ով թե որպես հոգևորական, թե որպես քաղաքացի կատարած լինելով հանցանքներ, ներկայանում է հասարակությանը որպես սրբազան, հայրենասեր, հայրենիքի հոգսերով մտահոգ քաղաքացի։ Չի կարողանում հաշտվել սահմանազատման աշխատանքների իրականացման հետ, այն համարելով հայրենադավություն, կոչ անելով պատրաստվել պատերազմի, կռվել դերևս գերազանցություն ունեցող թշնամու դեմ, կռվել հասարակության որդիների կյանքերի հաշվին, քանզի թե յուր թե իր նման սուտի բոլոր հայրենասերների որդիքը իրենց մոր արգանդից ընկնելու պահին ձեռք են բերել հազար ու մի հիվանդություններ, որոնք անհամատեղելի են զինվորական ծառայության հետ։ Հանցագործություններն այսքանով չի ավարտվում։ Շատ մոտ ապագայում հնարավոր է պարզվի, որ Բագրատը կատարում է ինչ որ մի օտար երկրի հատուկ ծառայությունների պատվեր, խառնակչություն սերմանել երկրում, հասնել իշխանապողության ցանկացած մեթոդով ընդհուպ ռազմական հեղաշրջմամբ։ Ինչպես տեսակ, ես չօգտագործեցի սրբազան բառը։ Ինչպես կարելի է սրբազան անվանել այսքան հանցանքների մեջ թավալ տվող մեկին, մարդ, ով սրբապղծել է հայ եկեղեցու հոգևոր կարգը, ով կատարել է հայրենադավություն, ազատելով յուր գաղտնի զարտուղի ճանապարով ունեցած որդիներին հայրենիքի նկատմամբ ունեցած պարտավորություններից, մարդ, ով ամենայն հավանականությամբ ռուսական ՖՍՊ-ի գործակալ է, մարդ, ով տարապում է պատերազմի մարմանջով, մարդ, որի բերանի խորոչից դուրս եկած 10 բառից 20-ը սուտ է, կատարյալ սուտ։ Բագրատ, Աստված լինի քո դատավորը, եւ ոչ միայն Աստված։ Հանցագործը արդարացիորեն պատժվում է երկարամյա բանտարկությամբ, դուրս է գալիս ու կարճ ժամանակ հետո նորից կրկնում իր հանցագործությունը։ Դե պատկերացրեք այն հանցագործին, որը չի պատժվում, մնում է անպատիժ ու ծիծաղում եւ արդարության եւ արդարադատության վրա։ Հանցագործությունը ունի ժանտախտի նմանություն, այն ունի արագ տարածման հնարավորություն։ Եվ առաջին հերթին կարող են վարակվել հանցագործի սեփական ընտանիքի անդամները։ Ու եթե իր բազում հանցագործությունների համար չպատժվեց Քոչարյանների ընտանիքի գլուխը, տվյալ դեպքում Քյալեն, ապա վարակը շատ արագ հասավ այդ հանցագործ գլխի փոքր գլխին ու հանցագործ Քոչարյանը դարձավ Քոչարյանների հանցագործ ընտանիք։ Հանցագործ ու չպատժված ընտանիք ու սրա պատասխանը ով է տալու։ Ամբողջ աշխարհը գիտի այս հանցագործների բոլոր հանցագործությունները, բացի մեր իրավական համակարգից։ Հարգելի Տիկնայք ու Պարոնայք իրավական համակարգի, ձերեք առնում չէ, ձեզ իսկապես թվում է, որ հասարակությունը էշը, ոչխար ու ոչինչ չի հասկանում։ Իսկ դուք ձեզ նայել եք հայելու մեջ։ Տիգրան Սիմոնյան։
Գրիգոր Ֆնտիկյանը գրել է. Մանուկյան գեղամ պարզից էլ պարզա, որ մինչև շեֆի թույլտվությունը չլիներ, ՑԻՎԻՍ-ի լրագրողին չէիր կարող սպարիչ պատասխան տալ, գլխի փոքրիկ տղայի ախրանիկի արարքի պահով դրա համար հարցերից խուսափելով պարզապես փախար մտար քո աշխատասենյակ. Մանուկյան գեղամ կամ գլխի փոքրիկ տղայի գրպանի բրելյոք, մինչև երբ ես թույլ տալու, որ քեզ օգտագործեն. Ախր շատ մեղք ես հետագայում ընտանիքը, երեխաներդ ինչ պիտի մտածեն քո մասին, ինչ պիտի պատմեն իրենց ընկերներին, իրենց դաշնակցական հայրիկի մասին. Ոչ են պատմելու, որ մեր պապան եղել է ինչ, որ գլխի փոքրիկ տղայի ձեռքի խաղալիք. Լավ, գոնե ժամանակին գլխի ձեռքի խաղալիք էիր, գոնե դա ինչ-որ տեղ ոչինչ այդքան էլ խայտառակություն չէր, դե գլուխ էր մարդասպան էր, հայասպան էր, երկիր ծախող էր, թալանող էր, հայ մերը չգիտեր, բայց գոնե գլուխ էր. Բայց ախր հիմա էլ դառնալ գլխի փոքրիկ տղայի խաղալիք, այն էլ ձեռքի խաղալիք. Ակամայից հիշեցի խաղալիք կինոն, կար այնտեղ գոնե երեխայի խաղալիքին վճարում էին, քեզ գոնե վճարում են, գլխի փոքրիկ տղան գոնե քեզ թատրոն, կինո տանումա, հետդ խաղեր խաղումա, Գեղամ Մանուկյան, քանի գլուխն էր շեֆդ, գոնե գեղամ էիր, բայց քանի գլխի փոքրիկ տղան շեֆ դարձավ, դարձար գեղամիկ. Ես անկեղծ չէի ցանկանա քեզ գեղամիկ տեսնել, դու այդպես ցանկացար. Մարդիկ փորձում են աճել, դու հակառակը, չնայած ճարդ ինչ. Ինչ ասում են պիտի անես, թե չէ դաշնակցական Պողոս Պողոսյանին հիշի։ Գրիգոր Ֆնտիկյան։ Արահետ Բարբերականի գլխավոր խմբագիր Միքայել Միրիջանյանը գրել է. Ողբամ ձեզ, ստրուկներ, սիրելի ընկերներ, ես ուղակի համաչում եմ, որ մասնագիտական առումով համարվում եմ այսօրվա Հայաստանի լրատվական համկարության մաս, բայց հավատացեք, որ այս ցածրակարգ ու եղկելի լրատվական պրոյեկտները հայտնվելու են այն նույն աղբանոցում, որտեղ գահավիժելու են իրենց դերերը, ցավոք ծանրակարճ տեղից պոկվող մուրճակացնային դեպոյի շարժման արդյունքում։ Չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է իրեն լրագրող համարող մեկը նախապես խորությամբ ճուսումնասիրի զրույցի առարկայի բոլոր ասպեկտները և հայտնվելով պաշտոնատար անձի ճեպազրույցի թողուբոհի մեջ իրեն պահի լկտի ու բթամիտ կրվարարի պես, իր դերերի պարտադրած հարցը թութակի պես կրկնող և պատասխանը անտեսող ողորմելիի կարգավիճակում. Ոնց կարելի է այդքան նվաստանալ, հանուն փողի։ Ահա արդեն հաստատված իրողություն է այն ողբերգական իրավիճակը, որի դեմ պայքարել եմ բազում տարիներ, ահազանգելով, որ ռոբասերժական ազգադավ թափթուկների Հայաստանին հասցրած բոլոր վնասները չնչին են այն հրեշավոր վնասի համեմատ, ինչը նրանք հասցրեցին հայ մարդու արժեհամակարգին։ Մամուլի այս կործանարար տապալումն սկսվեց այն պահից, երբ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում դահլիճում նահատակվեց նաև Հայաստանի ազնվական ռոմանտիկ, բարեկիրթ խոհեմ լրատվության նվիրյալ առաջամարտիկ Հենրիկ Աբրահամյանը, և այդ ոչրագործության արդյունքում իշխանությունն անցավ Բորենիների ձեռքը, իսկ մամուլը ավանտյուրիստ ու ահաբեկչատենչ ոմակի տիրապետության տակ Տիգրան Նավդալյանի գլխավորությամբ։ Այլևս չեմ հավատում, որ նման ընթացքի դեպքում հնարավոր է ընդդիմադիր մասմեդիան դարձնել քննարկումների, բանավեճերի ու վերլուծությունների հարթակ, այն վաղուց է վերածվել ճանկրող լաչար վհուկների ինքնադրսևորման թատերաբեմի, որոնք իրենց տերերի հրամանով, գլադիատորի ջերմեռանդությամբ, հարձակվում են իշխանավորների վրա։ Իսկ գլադիատորները, ինչպես գիտեք, եղել են ստրուկներ։ Բազմիցս պնդել եմ, որ իզուր են թալանչի հրեշների դավադրությունները մերկացնող ելույթները, ցեփական քայլերի օգտակարության հիմնավորումները, ցինլքոր ստահակների մեղադրանքների վերաբերյալ բացատրություններն ու արդարացումները։ Լավ, չեք հասկանում, որ ներպետական պատերազմ է գնում ով ում սցենարով։ Այսքան ժամանակ տեսել եք, որ որևէ բանավեճի ժամանակ մեկնումեկը փոխի իր կարծիքը, ընդունի իր տեսակետին հակադիր փաստարկների հավաստիությունը։ 2018 թվականի հեղափոխությունից հետո և մինչ օրս հայկական պետության ու պետականության հանդեպ գործում է հստակ սպառազինված թշնամական բանակ, ի դեմը ստորակարգ օտարաստրուկ նախկին հարստահարիչների։ Հեղափոխության ժամանակ նրանք դարան մտան, անգամ որոշները մնացին ջրի երեսին։ Ավելին, իշխանությունների անվճռական քայլերի շնորհիվ աստիճանաբար ուղղվեցին ծնկած վիճակից և նույնիսկ դրփոշացան դեմոկրատական ընտրությունների արդյունքում։ Նրանք պատրաստ են Հայաստանը տանել կործանման, եթե իրենք չեն կարողանալու թալանը շարունակել, նման Սողոմոն իմաստունի վարած դատական նիստի այն վհուկի, որը համաձայն էր երեխային մեջտեղից սրատել, որպեսի իրեն չհանձնելու դեպքում նաև չհայտնվի իրական մոր գրկում։ Բացատրության ու հիմնավորման ոչ մի անհրաժեշտություն չկա, կամ միայն վճռականորեն երկիրը ներքին աղբից մաքրելու համաժողովրդական պահանջ, որի չիրագործումն առաջացնում է հիասթափություն և հուսալքություն։ Չէ, որ Աստված ոչ արած է, արտաքին ագրեսիայի դեպքում նրանք հաստատ առաջինն են հարվածելու պետությանը, ազգանվիրյալ ուժերին։ Պետության դեմ ներսից գործող ուժերը պետք է անհապաղ չեզոքացվեն, որպեսի կարողանանք դիմակայել արտաքին մարտահրավերներին։ Միքայել Միրիջանյան։